Իսուս աշակերտները լիջին մյուս կողմը գրգեց նավակով, իսկ ինքը լեր փաշրացավ աղոթելու։ Երբ երեկո եղավ, Հիսուս տագավին հոներ։ Նավակը լիջին մեջտեղը հասած էր արդեն, և թիմացեն փչող քամի մը պատճառով գփախվեր ալիքներուն։ Արևածակը մոտ էր, երբ Հիսուս անոցքովը եկավ ջուրերու վրային քալելով։ Աշակերտները, տեսնելով, թե ան ինչպես կքալե լիջին վրա, շատ վախցան, կարծեցին, թե ուրվագան մնե, և սկսան աղաղակել։ Սակայն Հիսուս խոսեցավ անոնց հետ և ասավ. «Քաչալերվեցեք, ես եմ, մի վախնակ»։ Պետրոսը անոր պատասխանեց. «Դեր, եթե թունես, ուրեմն թույլ դուր ինձի, որ ջուրերու վրային քուքովդ կամ»։ Հիսուս ասավ. «Եգուր»։ Պետրոսը դուրս ելավ նավագեն և սկսավ ջուրերու վրային քալելով Հիսուսի քովը երթալ։ Քամիեն վախնալով սակայն սկսավ սուզվիլ և աղաղակել. «Դեր, փրկեզիս»։ Հիսուս անոր ձեռքեն բռնեց և ասավ. «Թերահավատ, ինչու երկ մտեցար»։ Երբ անոնք նավակ մտան, քամին թաթրեցավ։ Աշակերտները մոտեցան, երկրպագեցին անորը ասելով. «Թուն իսկապես Աստծո որդին ես»։